Բան փաչակյան, կուզեի գրկին ես երեք պլյուս երեքի Սևաչապին է անդրադառնայիք, դուք առհասարակ հայկական կողմի մասնակցության հետ կապված ինչ դիրքորոշում ունեիք այստեղ մասնակցության և հետագայում արդեն ինչպես պետք է դիրքավորվի այս ձևաչափում հայկական կողմը իր բանակցությունների այլընտրանքը պատերազմը և ցավոք սրտի 20 թվականի սեպտեմբերի 27-ի 44-օրյա պատերազմին նախորդել էին բանակցությունների ձախողումները, այս իշխանությունները ձախողել էին ամբողջ բանակցային գործընթացը, կորցրել էին բոլոր դաշնակիցներին, նոր դաշնակիցներ ձեռք չեն բերել։ Այնպես որ դա պետք է ընդունենք որպես մեկնումի կետ, և որևէ բանակցություններ չգնալուց առաջ պետք է հասկանալ Իսրայելի ընտրանքը որն է։ Այնպես որ բանակցություններին մասնակցել ես, կարծում եմ ճիշտ բան է։ Բայց ինչպես ճեպազույցի սկզբում եմ ասել, կարևորը այն չի, թե այդ բանակցային սեղանը որտեղ է դրված, կարևորը այն է, թե բանակցությունների սեղանին ինչ է դրված, ինչ փաստաթուղթ է դրված։ Իշխանությունն էլ է դա ասում և ասում է, որ սկզբունքային հարցերը ցանկացած հարթակում հայկական կողմի համար չեն փոխվել։ Դե հա, բայց ինքը դա ասելով օրինակ բոյկոտում է ՀԱՊԿ-ի և ԱՊՀ-ի հարթակները, չէ՞։ Բոյկոտում է փաստորեն, եթե դա են ասում, բայց ձեր ասածին ինչի՞ չեք հետևում։ Մյուսը, իրանք խոսում են այդ հայկական խաչմերուկի մասին, ճիշտ է։ Հայկական խաչմերուկի մասին առաջին անգամ Փաշինյանը խոսել է անցյալ տարի հունվարին։ Ես փետրվարի սկզբին հարցում եմ ուղարկել, ասել եմ, սենց որ դուք գրում եք, հաշվարկներ կան։ Ինձ կառավարությունը վարչապետի աշխատակազմը չի պատասխանել, պատասխանել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, ասել է, որ դրա մասին կարող ենք խոսենք և այդ ՏՏ-ն տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունը վերջացած լինի։ Այսինքն առանց այդ ուսումնասիրության պնդումներ կատարելը անտրամաբանական է։ Փաշինյանը ամսի 17-ին նույն մասին էլի խոսեց Եվրախորհրդանում, և ես այսօր էլի հարցում եմ ուղարկել և խնդրել եմ, որ ինձ ներկայացնեն այն բոլոր հաշվարկները, որովհետև այն հաշվարկները, որը ես եմ արել և որը հրապարակվել է, տնտեսական առումով որևէ լավատեսություն չեն ներշնչում։ Դա էլ ուղղակի ինքը որ ասում է Ղարաբաղը տաղում, լավ կապրենք, բոլոր ադրբեջանական զիջումներին ենթարկվենք, լավ կապրենք, բակի թող բերեն և այդ հաշվակներով ցույց տան, թե ոնց են լավ ապրելը։ Թուրքական էքսպանսիան մի կողմից, մեկը թուրքական էքսպանսիան մի կողմից, մյուսը եթե կա ավելի արդյունավետ ճանապարհ, օրինակ Ղազախի ճանապարհը, Իջևան-Ղազախ, այսինքն հյուսիսային ճանապարհը, որը անհամեմատ ավելի կարճ է, դա չեն գործարկում, գնում են միայն այս հարավային ճանապարհ, այնական այդ է, չէ՞, որ դա Ադրբեջանի ճնշման ներքո են դրան գնում։ Ռուսաստանը, Իրանը այս մասով շահագրգռվածություն չունեն և վերջում երեք Թեհրանում այդ մասով ձեր կարծիքով ի՞նչ պայմանավորվածություն ձեր բերես, որտեղ ոնց հասկանում եք, խնդիրը վերահսկողության մեջ է, ով պետք է վերահսկի և այլն։ Այս մասով Հայաստանի Հանրապետության նախ, որ Ադրբեջանը հղում է կատարում նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետի վրա։ Եռակողմ հայտարարության 9-րդ կետը երկու նախադասություն ունի։ Առաջին նախադասությունն ասում է, այդ ազատաշրջանային բոլոր պապուղիները պետք է ապաշրջափակվեն։ Իսկ իրանք դեռ թղթի վրա թանակը չչորացած, Քարվաճառի ճանապարհը փակեց։ Այսինքն թող բոլոր ճանապարհները ապաշրջափակվեն, բոլորի մեջ կարող ենք մտցնել նաև այդ ճանապարհը, բայց որևէ պարագայում ինքնիշխանության որևէ զիջում չպետք է լինի։ Նշեցիք, որ հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, նշեցիք, որ խնդրահարույց են սրվել են հարաբերությունները, բոլոր դա նկատում են, եւ թաքցնում են դժվար իրանք։ Հե, Փաշինյանն ասում է ամեն ինչ շատ լավ, ամարտը թաքցնում են, այսօր բոլորը մինուս 1 ասում։ Ամեն դեպքում։ Հա, ամեն դեպքում չի, դա շատ էական նյուանս։ Նա իմ հարցը բանախաշտի։ Օրինակ ընդդիմությունը, օրինակ Պարոն Թևանյանի քայլերով։ Պարոն Թևանյանի հարցով ես էլ եմ ասում, ես լիազորված չեմ պատասխանում։ Դե, ասկան ուղում եք կատար։ Ես օրինակ եմ բերում։ Օրինակ Պարոն Թևանյանի արարքով քայլով գնում են ռուսական հերոստանկերությունային, այդ սինխրոնացված իրենց հետ հավասար այդպիսի քայլի ընդդիմություն, սրանք օգտվում են, նպաստում են ընդդիմության ընդհանրապես դերը, ինչպիսին է այս հարաբերությունը։ Այդ հաղորդումը ես խորացնում են այդ հարաբերությունը։ Ես այդ հաղորդումը ինքս չեմ էլ նայել։ Ինքս չեմ էլ նայել։ Եթերում հնչում են թե պրոհայկական, ռուսական եթերի մասն է, թե պրոհայկական, թե հակահայկական հայտարարություններ։ Հայկական եթերում հնչում են թե պրոռուսական, թե հակառուսական հայտարարություններ։
Այնպես որ մենակ հղում կատարել Անդրանիկ Թևանյանի վրա, չէ, այդքան էլ ճիշտ չի։ Նույն հաջողությամբ Գագիկ Մելքոնյանն էր վերջերս հակառուսական ինչ-որ հայտարարություններ արել։ Դրանք նպաստում են, թե չեն նպաստում։ Պարոն Թևանյանը հայաստանցի քաղաքական գործիչ է։ Լավ, հասկացա։ Հասկացա։ Ինդիմության դերի մասին էի խոսում, ինդիմությունը ի՞նչ դերակատարում ունի հարաբերությունը, որպեսզի դրանք ամրապնդվեն կամ հակառակեսվեն։ Նայեք, Պետական քաղաքականությունը, լավ, վարում է իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանի հակառուսական հայտարարությունները 7 տարի առաջ որևէ ազդեցություն չունեին հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Այսօր ունեն, այսինքն դրանք հավասար չեն իրանց ազդեցությամբ։ Միայն դրական 5 տարվա ընթացքում վերջապես հաջողացեցին Ֆրանսիայից 3 ռադիոլոկացիոն կայան ձեռք բերեն եւ ինչ որ հրթիրների մասին պայմանավորվածություն։ Շուտ էր դա պետք անել, ոչ թե գալ ազգային ժողովի ամբիոնից կամ հանրային եթերից ողբալ ասել, փող ունենք, մեզ զենք չեն տալիս։ Այդ ոնց որ ես գնամ տուն, ասեմ, կնիկ երեխեք, ես փող ունեմ, բայց ինձ մեր ուրեմն խանութում հաց չեն վաճառում։ Բայց միևնույն ժամանակ ասում են, որ Ռուսաստանը, որ զենք պետք է տարի, միլիոնների դեր չի ասել դեռ մասին ինչ-որ։ Ես գիտեք, ես այդ պայմանավորվածությանը ներկա չեմ եղել, պետքա տար, պետքա չտալ։ Տեսնում ես, չի տալիս, մի օր չի տալի, երկու օր չի տալի, երրորդ օրը ողոքելու փոխարեն պետքա փորձել այլ մատակարար գտնել։ Այլ ոչ թե էլի եմ ասում, գալ եւ ողբալ ասել փող ունեմ, մեզ չեն տալիս։ Էլի եմ ասում, պատկերացեք, գնում եմ տուն, ասում եմ, կնիկ երեխեք, դուք սոված եք, ես էլ փող ունեմ, բայց ինձ հաշ չեն վաճառում։ Հաշ չեն վաճառում, չես կարող ընտանիքիդ հաց ապահովես, քեզ ով էր խնդրում ամուսնանալ երեխա ունենալ։ Հիմա եթե չես կարող քո երկրի պաշտպանակությունը ապահովես, գնա իր թերթի խմբագիր, մնա իր թերթի խմբագիր, ոչ թե երկրի ղեկավարեիր։ Որովհետև մինչև այդ զենք ոնց որ թե մատակարարվում էր, թե հարավից, թե արևելքից, թե արևմուտքից, թե հյուսիսից։ Չեք կարծում, որ աղմուկ ավելի շատ էր, քան պետք է լինի։ 3 ռադիոլոկացիոն կանների հետ իհարկե, իհարկե կարծում եմ։ Դե, գիտեք ինչ, հա, պետքա իհարկե ցույց տալ եւ գնահատել, որ կարողաց, որ կա երկիր, որը պատրաստ է քեզ աջակցել իհարկե, բայց ես հույս ունեմ, որ այդ 3 ռադիոլոկացիոն կանալից ավել ինչ որ բան կլինի, բայց ելի եմ ասում, 5 տարվա ընթացքում խոսել կամ լավ պատրաստմից հետո 3 տարվա ընթացքում խոսել ռադիոլոկացիոն կանալների մասին, դե լուրջի էլի, կամ սուեր են մինչև այդ բերել, որ տենց էլ չհասկացանք, այդ սուերը թռել են, չեն թռել։ Ուսնամ գոնե ռադիոլոկացիոն կանները ի տարբերություն սուերի կկիրառվեն։ Նաև նախկինից եկած խնդիր է, որ զենք գնելու հարցում Հայաստանը մշտապես հույս է դրել է մի դաշնակցի վրա եւ արևմուտքից օրինակ որտեղից է զենք ձեռք բերվել, ասիկ արևմուտք։ Հա, ես շատ բան չեմ կարող ասել, բայց զենք ձեռքա բերվել, իհարկե ստացել է, իհարկե ստացել։ Ասեմ, չեմ կարող ասել, դուք ասում եք ինչ են վերվել։ Ձերք են վերվել, ձերք են վերվել զենքի տեսակներ, միայն Ռուսաստանից չի եղել։ Արևմտյանի մասին։ Արևմտյանի մասին է խոսքը։ Հնդկական, եթե չեմ սխալվում, չի եղել, բայց արևմտյան եղել է։ Ժոր դրանք որպես կանոն գրվել է, ուրեմն գախնի գրիֆով։ Լավ, սենց շոուներ չի արվել։ Չէ, բացահայտվելա, որ գնվելա, բայց Իսկանդերի ժամանակ լավ է շոու էր արվում, թե արմենցյանի դեպքում չի արվել։ Դա հիմա Իսկանդերը համատեցիք ինչի է, եւ այդ Իսկանդերը օգտագործվեց։ Լավ, Իսկանդերը եկելա, բերվել է հրապարակ, ա բերվել, այդ արևմտյան զենքը թող բերվի, ցույց տանք, եւ ռադիոլոկացիոն կայանը։ Բերվել արևմտքից, ասում եմ, ինչու է թաքուն, եթե Իսկանդերը թաքուն չէ։ Որտեւ Իսկանդերը զսման գործիք էր, բայց այն որ արևմտյան զենքա գնվել, դա ոչ մեկի համար գաղտնիք չէ։ Ես ձեզ, լավ, ձեր համար գաղտնիքա, ես 1991 թվականին, երբ դեռևս չկար պաշտպանության նախարարություն, կար պաշտպանության կոմիտե, ես ընտեղ եղել եմ ռադիստ եւ ռադիոկան եղել ոչ ռուսական։ Ինչական եւ ինչ մարկա հետո կասեմ, բայց եղել է ոչ ռուսական։ Ծրվեց այդ մտահոգությունը։ Պարոն Փաչյանյան, հա, հակառուսական այդ հակահայկական այդ հաղորդման հետ կապված դրանից հետո Երևանից այսպես կոչ արվում, որ փակեն Հայաստանում ռուսական հերթը։ Չէ, դիտենք չի, հասկան այդ կոչերը վաղուց են ինչ։ Կան կոչեր, որ դադարեցնեն, ի՞նչ տեսակ։ Գիտեք, ես դարում ռադիոհերթական փակելը, գիտեք, դա անլուրջ է, էլի, հասկան, նայողը կնայի։ Բայց այդ կոչերը Երևանի շեն են, չէ, չէ, չէ։ Դա 3 ավելի շատ ճում է։ Դա ոսկան հնչում է, հասկանալի է, իհարկե ճում է, որովհետև դա այդ արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության կոմպոնենտներից մեկն է, ինչքան էլ իրանք ասեն, մենք որևէ նման քաղաքականություն չենք իրականացնում։